Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել խորանարդ ցիգրենական պիտույտների համար։ Դրա համար մեզ պետք են ծառի ճյուղեր, աշխատեք կտրել միայն 4 ճյուղեր։ Նախ և առաջ բաժանում ենք ճյուղերը 15 սանտիմետրանոց հատվածներ։ Ահա այսպես, շարունակում ենք Շարունենք այնպես, որպես ստացվի քառակուսի վանդակ։ Տեղադրում ենք ևս 2 ճյուղ ավելի ամուր արդյունքի համար։ Եվ այդպես մյուս 4 կողմերը։ Իսկ դիմացի և վերևի հատվածում ճյուղերը կպցնում ենք այնպես, որ ստացվեն վանդակներ, որտեղ իրենք մենք տեղադրենք մեր գրենական պիտույտները։ Ինչպես նաև ծառի ճյուղերը ի փոխարեն կարելի է օգտագործել մատիտներ կամ պլաստիկե ձողիկներ։ Դե ինչ, այսօր այսքանը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, սպասեք նոր վիդեոների։ Դե իսկ մեկնաբանություններում գրեք, թե էլ ինչ կցանկանայիք, որ ես պատրաստեմ իմ վիդեոների ընթացքում։